Մեծ արգո պարոն Պապուաշվիլի, շնորհակալություն եմ հայտնում իմ հրավերն ընդունելու և այսպիսի ներկայացչական կազմով Հայաստան ժամանելու կապակցությամբ։ Թույլ տվեք շնորհավորել բոլորիս Հայաստանի և Վրաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ։ Այս 30 տարին նշանավորվել են համագործակցության, ընկերության, բարեկամության և լավ հարաբերությունների վառ արտահայտմամբ։ Կարծում եմ կարելի է դիտարկել նաև խորհրդարանների մշտական հանձնաժողովների միջև համագործակցության ձևաչափի նախաձեռնումը հայ ռազմագերիների, ինչպես նաև հայկական պատմամշակութային արժեքների նկատմամբ գործողությունները մեր հարևան երկրի կողմից չեն կարող և չեն նպաստում խաղաղության և բարեդրացական հարաբերությունների հաստատմանը։ Արդից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել Վրաստանին, որ նաև ԱՄՆ-ի ջանքերով 2021 թվականի հունիսին Հայաստան վերադարձրեցին 15 ռազմագերիներ։ Չեմ թույս արարիս ես պիրուելի ասենքա չամոսլա Երևանში Սոմխեթში, թունցա պիրուելի արիս ԱՄ ստատուսի դա ԱՄ պոզիցիա։ Ինձ համար Հայաստան սա առաջին այցը չէ, բայց առաջինն է այս կարգավիճակով։